Առավոտ լուսում շարունակվում է ուղիղ եթերում, իսկ այսօր հոկտեմբերի 22-ին նշվում է կակազողների միջազգային օրը, եւ ես շտապում եմ ներկայացնել իմ հյուրին։ Լոգոպեդ, մանկավարժական գիտությունների դոկտոր Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի դոցենտ Ժաննա Պայլոզյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Ժաննա, որոնք են կակազելու հիմնական պատճառները եւ ինչպես է այն զարգանում։ Պետք է ասել, որ պատճառները մի քանիսն են, մեկը չէ, եւ այդ իսկ պատճառով էլ կակազությունը համարվում է բավականին բարդ եւ դժվար հաղթահարելի խնդիր։ Պատճառները շատ են, հիմնականում այդ պատճառները գալիս են մանկությունից, ինչպես ասում են, որովհետև հիմնականում կակազությունը առաջանում է հենց նախադպրոցական տարիքում, այն տարիքում, երբ որ երեխայի մոտ ակտիվ զարգանում է խոսքը եւ այլ մնացած բոլոր հոգեկան գործընթացները։ Պատճառներից մենք կարող ենք նշել ոչ կայուն նյարդային համակարգը, ստրեսները, տան, ասենք, մթնոլորտը, նաև պատճառների մեջ նշում են ձախլիկությունը, գենետիկական, նաև ժառանգական գործոնը, որ եթե ընտանիքում կա ձախլիկություն, արագախոսությունը, որը կարող է սերունդներից մեկում բերել կակազության, որոշ դեպքերում նշում են նաև շատ տարածված կարծիք է, որ դրա պատճառը մի քանի լեզու իմանալն է, բայց պետք է ասել, որ էլի եմ ասում, պատճառները մեկը չեն, այլ մի քանիսն են, եւ դժվար է ասել, թե որն է դրանցից ամենակարևորը, ամեն դեպքում առանձին վերցրած ոչ մեկ այդ պատճառներից չի կարող առաջացնել կակազություն, բայց ընդհանուր այդպես համակարգով իրենք բերում են, դրդում են դրան։ Նաև կան պատճառներ, որոնք ակներև են, եւ հիմնականում մենք շատ հաճախ լսում ենք, որ երեխան վախեցավ ինչ-որ բանից եւ նոր սկսեց դրանից հետո սկսեց կակազել, բայց դրան ի պատասխան կարող ենք ասել, որ շատ մարդիկ են վախենում, չէ՞, շնի եւ չի սկսվում կակազել, եւ չեն կակազում, հետեւաբար ուրեմն այնտեղ կային ներքին պատճառներ, որոնք այսպես ասած բերեցին նրան, որ արդյունքում, ստրեսի արդյունքում, վախի հետևանքով առաջացավ այդ կակազությունը։ Եվ նաև կակազությունը այն խնդիրն է, որը ցավոք սրտի, եթե ուշադիր չլիներ դրա նկատմամբ, ինքը զարգացման, ուրեմն, միտում ունի, չնայած ուրախացնում է այն փաստը, որ բնակչության, աշխարհի բնակչության ընդամենը 1%-ն է կակազում, իսկ երեխաների շրջանում այդ տոկոսը շատ ավելի մեծ է։ Հետևաբար հնարավոր է այն հաղթահարել, լինում են դեպքեր, երբ որ դա արվում է ինքնաբուխ ձևով, ուղղակի երեխան, ուղղակի մարդը ինչ որ մի տարիքից սկսած դադարում է կակազել, խոսում է սահուն, գեղեցիկ, բայց նաև այստեղ շատ կարևոր է դիմել լոգոպեդի, բժշկի, հոգեբանի, եւ շատ կարևոր է այստեղ իհարկե ինքնուրույն աշխատանքը եւ ընտանիքի դերը։ Շարանգական գործոնը ամբողջովին բացառում ենք։ Ոչ, չենք բացառում, հակառակը 1/3-ը կակազողների հենց ժառանգական գործոն ունեն, եւ ավելին ասեմ, ոչ միայն կակազող, ասենք, չգիտեմ, այնտեղ հայրիկ կամ տատիկ, այլ նաեւ լինում է շատ հաճախ, որ ասենք, տվյալ ընտանիքը արագախոս են, ասենք, սկսած, չգիտեմ, որ սերունդից, ուրեմն արագախոսները, իրավ ցավոք սրտի այդ արագախոսությունը ինչ որ միտեղ կարող է բերել կակազություն։ Իսկ որ տարիքում է ճիշտ դիմել բժշկի։ Լոգոպեդի ճիշտ դիմելը որ տարիքը ասեմ, հենց նկատեցինք այդ վիճակը, մի անգամից պետք է դիմել մասնագետի, եւ մասնագետը արդեն ելնելով երեխայի տարիքից, նաեւ զրուցելով ծնողների հետ, կտա համապատասխան խորհուրդներ։ Խորհուրդները կարող են լինել տարբեր։ Իսկ որոնք են բուժման մեթոդները։ Ամբողջովին կարելի է բուժել կակազությունը։ Այո, կարելի է։ Մենք հիմնականում ասում ենք հաղթահարել, հա։ Հա, իհարկե կարելի է, բայց ստեղելի եմ ասում, շատ կարևոր է ոչ միայն լոգոպեդի ցանկությունը օգնել տվյալ մարդուն, այլ նաև այդ մարդու ցանկությունը, ինքը պետք է լինի ակտիվ մասնակիցը այդ բուժման process-ի, ինչպես դուք անվանեցիք, եւ իհարկե նաեւ որոշ դեպքերում պետք է լոգոպեդին, տվյալ մարդուն օգնեն բժիշկները, հոգեբանները, ինչպես նաեւ ընտանիքը, այսինքն շատ կարեւոր է այն դիրքորոշումը, որը ունի ընտանիքը եւ տվյալ մարդը խնդրի հետ կապված։ Իսկ կան արդյոք տնային վարժություններ, որ կարելի է խորհուրդ տալ ծնողներին կամ ընտանիքի մյուս անդամներին։
Aveli șut care li asel te inchipes ca hel ca cazuțiune, dar șut aveli revihește anel. Nahe va răci pe petce urămân ierehain ca în raberel hoska în informația. Vor te vli nume ierehane, vreun șat șat la ven hosum, e zonornele hiața ca ai tirenț urămân ierehai percea hosuțiune, ca ai hamov lezvit, vai mi-a teles sovrin care mi-a teles pat mi-a tel hose, uța în raberume ierehai hoska în aparat, inche schale, urămân ierehain ca în raberel petce, ca în cale vor pisi kich lini urmând gadget neri haid bolorit sarkeri azdețuțiune. Iar ieri te xan meke ordarum da amena meț hântirne. De încă amena meț hântirne vor te voși mai încă cazuțiune te capuați încă iarke. Naiv șat care vor ieri haneri het hosel. Pocriș dandah, mi pocrez pe iercarat snelova, iercheții, meredain, ievșat artai. Deci vor pisi meng care ughanang canhel ca cazuțiune. Ai scris pe Erehan un ișat la Fhosk, mie nu ne pot chemi poker s gușlinel, e Haskanal, vor ce vă nase în Erehan. Naib linumen de pe Hakara că Erehan și-a dat dare hosum, la Fchehosum, Hoski zargați mușa nume, e vin că scris mai cam kamal, cam kamal, ait cam kamuț, care o dar n-al sovruțiun. Ha, e verați fel ca cazuțian și urmitare cum. Hete va bar elișat care vor etangist mătnulor, tantane, canșat care vor Nerdașna care a biruțiune, în tane ca urtev, hat ca pe spocări erehan, e te tane ca nicio rana horruțiune, miști verea grume iren. E te mama întăhure, urămân mama ni zarte în cisirum. E vei te râți care o în iargesc svel mișar cantirner. Este va bașat care vor emet nolor, te e ain hosca, ain hosca in varca, vor pe că erehan tesni, vor pe orinac. Iz bujman het cap fac inchpes duke casum cam men inchpes asum enka khoskayin terapia cam hachtaharum iar ke steg arten khorort kta logopeda kakhvats tarikits isk inch tere khagum hokebanakan ajaktsutuna Հոգեբանական աջակցությունը այս պարագայում շատ կարևոր է եւ ինչքան ավելի տարիքը մեծ է կակազողի, այդքան էլ ավելի մեծ, որովհետեւ կակազությունը չի սահմանափակվում միայն ջղաձգումներով, այլ այն նաեւ ունի զարգացում եւ մարդը սկսում է արդեն կոմպլեքսավորվել, հա, մտածել, որ ինչպես անեմ, որ թաքցնեմ այդ կակազությունը, առաջանում է վախ, ասենք, խոսելու, մոտենալու մարդկանց, ինչ որ բան հարցնելու, գնալ խանութ, հարցեր տալ եւ այլն եւ այլն, եւ նաեւ եթե կան այդ վախերը, ասենք, դե չգիտեմ, շնիցեր այդ վախը կամ ինչ որ մեկ այլ վախ, իհարկե այս պարագայում հոգեբանի աշխատանքը շատ կարևոր է։ Նաև շատ կարևոր է աշխատանքը, որը ուղղված է ինքնագնահատականի բարձրացմանը, որտեղ ցավոք սրտի այդ կակազողների մոտ շատ դեպքերում այդ ինքնագնահատականը ցածր է, դժում է եւ լինում են դեպքեր, որ արդեն տարիքով, հա, մարդիկ չեն կա, տարիքով ասելով հասուն մարդիկ դադարում են կակազել, բայց ես ես չեմ հավատում, որ ես այլևս չեմ կակազելու։ Այ երևի թե այս պարագայում շատ կարևոր է եւ լոգոպեդի դերը, եւ ընտանիքի դերը, եւ իհարկե հոգեբանի աջակցությունը։ Եվ այստեղ նաեւ շատ կարևոր է դառնում ուսուցչի դերը։ Այո, դասընկերների մոտեցումը, մի քանի խորհուրդ ուսուցիչների եւ դասընկերներին, այնինչպես մոտենալ, որպեսզի այդ հոգեբանական ճնշում չգործադրեն երեխայի վրա եւ ավելի բարելավեն նրա խոսքը։ Սովորաբար նման դեպքերում լոգոպեդը խորհուրդ է տալիս, կամ եթե կարող է ինքն է հենց դա անում ծնողին, որպեսզի ինքը անպայման զրուցի ուսուցչի հետ, եւ ուսուցչի հետ առանձին զրույց են ունենում, բացատրելով խնդիրը եւ նաեւ իհարկե տալով խորհուրդներ, ինչպես դուք ասացիք։ Շատ կարեւոր է, որպեսզի ուսուցիչը ապահովի դրական առողջ մթնոլորտ դասարանում, որտեղ դուք ճիշտ եք ասում, հատկապես սեռական հասունացման տարիքում երեխաները կարող են ծաղրել, ծիծաղել, եւ այս պարագայում պետք է լինել շատ համբերատար, շատ այսպես զգուշ։ Նաև կա մի սխալ, տարածված սխալ, չնայած որ ասում ենք, բայց դրա պատասխանը եւ արդարացումը նույնպես կա, որ կակազող երեխաներին սովորաբար չեն հարցնում բանը, որ չեն հրավիրում գրատախտակի մոտ, կամ իրենք հիմնականում պատասխանում են գրավոր, ինչը այդքան էլ ճիշտ չէ, որովհետեւ դրանով ինքը էլ ավելի պարփակվում իր խնդրի մեջ։ Պարզապես պետք է ուսուցիչը մտածի, թե ինչ ձևերով, ինչ որ դեպքերում, ինչ հարցերի միջոցով կարող է այնուամենայնիվ ներգրավել տվյալ երեխային դասա պրոցեսի մեջ, եւ իհարկե դա պահանջում է
խոսակցություն, զրույց, քննարկում եւ որոշակի որոշումներ ընդունել։ Այո, որպեսզի վախերը կարողանան հաղթահարել։ Այո, վախերը հաղթարի, նաեւ ասենք ինքը դրանից իրանել ավելի վատ չզգա, եւ շատ կարեւոր է որպեսզի հենց դասարանը իր ընկերները, դասընկերները լինեն շատ ուրախ նրա նկատմամբ եւ պատկերացեք, որ երեխաներին այդ ամենը բացատրում են եւ իրենք զգում են, որ մեծերը նույնպես շատ կարեւորում են իրենց դերը այս հարցում, իրենք մեծ շատ նրբանկատորեն են վերաբերում, նույնիսկ լինում են դեպքեր, երբ որ երեխաներից մեկը, այսպես ասած, սկսում է հովանավորել այդ մարդ երեխային, հա, օգնել որոշ հարցերում, որտեղ իրոք դա շատ լուրջ խնդիր է եւ պետք է մարդկանց օգնել այն հաղթահարել։ Ինչպես է այսօրը ազդում հասարակության իրազեկման վրա։ Ես ճիշտ ասած շատ ուրախ եմ, որ այս վերջին տարիներին այս խնդիրը միշտ բարձրաձայնվում է եւ հերոստատեսությամբ եւ մարդիկ ավելի ուշադիր են դինում այդ խնդրի հետ կապված, այդ խոսքի խանգարման նկատմամբ։ Կարծում եմ, որ վերաբերմունքը ամեն դեպքում փոքրինչ փոխվում է նման զրույցների արդյունքում, եթե նաեւ հիշենք այն փաստը, որ մենք այսօր ունենք ներառականություն համընդհանուր, հա, կրթական, հետեւաբար ներառականությունը ենթադրում այդ անհատական մոտեցում այդ թվում նաև կակազող երեխաներին։ Կարծում եմ, որ սա շատ ճիշտ քայլ է լուսաբանել նման խնդիրները։ Համաձայն եմ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, խորհուրդների համար։ Շնորհակալ եմ։ Իսկ մենք շարունակում ենք, սիրելի հեռուստադիտողներ, լսենք երաժշտություն և վերադառնանք։